Ընդդիմության մի հատվածը արդեն դատախազություն ինչքան որ ես տեղյակ եմ ուղարկել է նախորդ, Ղազարյանը դրա մասին խոսեց։ Մենք ունենք իրավական հանձնախումբ, իրավաբաններ ավելի հստակ դրա մասին կխոսեն, բայց ես որպես քաղաքական գործիչ, քաղաքական առումով էլ իմ համար ներառված է դավաճանությունը եւ հայկական դեպքերում լինելու է դատարանում այլ կարգավիճակում Նիկոլ Փաշինյանի հետ չեք պատկերացնում։ Իմ խորին համոզմամբ նա արել է այնքան սխալ քայլ եւ պատերազմից առաջ եւ պատերազմից հետո, որի համար պետք է ենթարկվի եւ քաղաքական, եւ բարոյական, եւ իրավական պատասխանատվության։ Եթե փոխվարչապետներից մեկը հետևքում դուք կմասնակցեք, թե դեռ քննարկման փուլում է։ Տեսեք, ես ասում եմ, մեր օրակարգը, հանրապետականի օրակարգը հստակ է, սրա հրաժարական։ Եվ մենք ասել ենք, մենք պայքարի խրամատը չենք լքելու, մենք 3 տարի միակ քաղաքական ուժն ենք եղել, որ առանց սովորային անջատումների սրա դեմ պայքարել ենք։ Պետք է եղել Վրանում ենք եղել, պետք է եղել փողոցում ենք եղել, պետք է եղել փողոց ենք փակել, պետք է եղել ԱԱԾ մեկուսարանում ենք եղել, պետք է եղել ասուլիս ենք տվել, պետք է եղել երթերի ենք եղել, տարբեր ձևաչափով հանրապետականը առաջին օրվանից պայքարում է, պետք է եղել դատարանում ենք եղել, բայց եթե մեր կամքից անկախ մենք կանգնենք փաստի առաջ, որ լինելու են ընտրություններ, այդ ժամանակ մենք կքննարկենք։ Այսօր մեր օրակարգը շատ հստակ է։ Պետք է անել ամեն ինչ, պետք է կոնսոլիդացնել եւ կենտրոնացնել, միգուցե վերակազմավորել ընդդիմության ուժերը, սրան օր առաջ հեռացնելու, որովհետեւ սա արդեն քայլ առ քայլ գնում է, հիմա էլ արդեն թշնամությունից է խոսում։ Ինքը պարզ է, թե եթե Քարոզարշավսկի իրեն ինչպես է պահելու, արդեն պարզ է, հա։ Եկ մարդ այնքան լկտի լինի։ Ես չեմ ուզում, ես երբեք առաջին նախագահի փաստաբանը չեմ եղել, բայց մարդ այնքան լկտի լինի։ Իրան աճեցրած, իր քաղաքական կնքահորը պատասխան տա։ Անաղավացի մեկն է, ես էլ եմ ասում, Տեր-Պետրոսյանին պաշտպանելու ոչ ինքը կարծում եմ ինքն էլ կարիք չունի, ես էլ դրա կարիքը չունեմ իրան պաշտպանը։ Բայց այս մարդը, որ ասලා իզմեր չունե, միակ ճիշտ բանը, որ ինքը ասել է իր կյանքում, այդ իզմեր չունելն է։ Այդ իզմեր չունենալու մեջ մտնում է սրբություն, այո, չունեմ էլի ալֆա եւ օմեգա, չունեմ կարմիր գծեր։ Իր համար ամեն ինչ հնարավոր է։ Այսօր դաշնակից ես, վաղը թշնամի ես, այսօր իրան էսպես է ձեր տալի, նույն բանը, իր կարևոր է, իր համար գլխավոր արժեքը աթոռն է, աթոռը պահելու համար սատանայի հետ կդաշնակցի։ Ջանդամ թե հայրենիքն չի կործանում, ինչ կլինի, որ վերջում կգնաք ասի բան ենք, իրանք զոհվեցին, որովհետև որ մենք այսօր ասենք Արցախի խնդիրը լուծված չի։ Դա շիզոֆրենիա է, հասկանում եք, 5000 հոգի զոհվելա, որ ասես, որ Նիկոլ Կանգնի ասի Արցախի հարցը լուծված չի։ Իսկ վաղը որ Ալիևն ասի Սյունիքը մերն է կամ Երևանը մերն է, քանի 100,000 զոհապար, որ դու կանես ասես արեցիք դրա համար։ Հասկանում եք, այս անձնավորության հայտարարությունները դրանք ոչ միայն ծիծաղելի են, զավեշտալի են, անհեթեթ են։ Ամբողջ աշխարհը սրան ձեռ է առնում։ Ամբողջ աշխարհը։ Մենք բացեք նայեք ռուսական քաղաքական իստեբլիշմենտը։ Իսկանդերով աչ ու ձախ ապտակեցին, հիմա դառավ Սու 30-ը։ Իսկական եք կապ չունի էլի սա ով է, բայց ինքը իմ երագույնի տակ է խոսում։ Արտահայտ ընտրությունները Հայաստանում օտար երկրի հատուկ ծառայությունների հերթական պրովոկացիան են։ Սեմյոն Բաղդասարյանը այսպիսի կարծիք է, դեռ համար հասկանալի է ինչու որոշ քաղաքական ուժեր հայտ ընդունեցին։ Ես փորձել եմ լսել իրենց կամ չգիտեմ հասկանալ, ասում են մենք այս 4-5 ամիսը ցույց տվեց, որ այլ ճանապարհ չկա, իսկապես չկա այլ ճանապարհ, հողատու դավաճան սրիկատական։ Ինչ-որ Հայաստանում ես կարծում եմ քիչ թե շատ քաղաքականությանը մոտ գործիչ չունի իլյուզիաներ, որ սրա կազմակերպած ընդդիմությունները լինելու են արդար։ Այո, եւ մյուս տեսակետներ կա, եթե մարդը կեղծելով մարդկանց տարավա։ Երրաբլու, բա երրաբլու 44 օր խափել։ Տվեց հիմա չգիտեմ, Սյունիքը տալիս դեռ չսկսած արդեն կեղծում է, մեկ ասում է սուկա, մեկ չկա, մեկ ասում է այսքան զոհ ունեք։ Այո, մեկ ասում է Իսկանդերը 10%-ով ապայթել, հետո վայ սխալ է զեկուցել։ Մանկապարտ է։ Չգիտեմ, ամիսներով սառնարանների մեջ պահել, ականք։ Եվ թիվը ամենակարևորը, այո։ Հիմա այդ տեսակետ տեսեք, նա այնքան լկտի է։ Դուք կասկածում եք, որ ինքը իր համար հասկանեք ընտրություն կեղծել ինչ է։ Ես ոչ թե կասկածում եմ, ես առաջիններից եմ, որ ասել եմ, որ սա օրոք ընտրությունը դա կեղծարարություն է լինելու։ Կեղծարարություն։ Եթե այս մարդը վահաններով, ԱԱԾ սպաներով,
սնայպերներով, նահատակների մայրերի վրայով անցնելով մտնում է եռաբլուր։ Սա իր ընտրության համար ամեն ինչ անելու է։ Ընտրությունը սրա կողմից քաղաքացիական նոր բախումների փորձ են լինելու, սակայն նրան մնացել է այդ մի բանը։ Միգուցե պատվերը ստացել է, որպեսզի Հայաստանում քաղաքացիական բախում։ Տեսեք, ընդդիմությունը ամեն ինչ արել է այս 4 ամսվա ընթացքում, որ չտանի բախումների։ Դրա համար մեծ աշխարհի քննադատել են։ Իսկ սկսած, ինչ ասել են դուք էլ գործ չեք անում, միայն խոսում եք, ես չեք անում։ Միտինգ ինչի համար է անում, որ ասում են միտինգ եք անում, գերիները չեն կարողանում վերել։ Ասենք այդ տականքին այդ հարցին չի հրապարակային չեք ում։ Ինչի համար է։ Ես ուզում հասկանալ, էլի իր շանտաժիստի, ավանտյուրիստի լեզվով ինչի չեք խոսում իր հետ։ Որտեղ կարծես թե այլ լեզու ինքը չունի, այլ միայն այդ լեզուն է ինքը բանեցնում, կիրառում, օգտագործում։ Անբարոյականի հետ ես չեմ կարող, էլի անբարոյականությամբ չեմ պատասխանում, սա իմ կարծիքն է։ Հետո ես ինչքան էլ նենց չարչարվեմ, չեմ կարող այդքան պլինտուսից ներքև իջնեմ ու չեմ կարող այդքան կոնֆորմիստ լինեմ ու այդքան անսկզբունք լինեմ։ Ես չեմ կարող մի զոյի թեկուզ պատճառել եմ ու գնամ մարդու աչքերին նայեմ, ասեմ դա եղել է նրա համար, որ այսօր ես ասեմ Արցախը, հասկանում եք, մարդ պետք է կամ ծալը պատասխանի։ Այդ շանտաժի ենթարկել ամեն ինչ բարդել ձեզ վրա, չէ՞։ Գլուխը պատով է տալի, կներեք, էլի ինչը բարդել մեր վրա։ Գլուխը պատով է Հայ տալի։ թուրքականը դուք եք սկսել։ Հայ թուրքականը մենք ենք սկսել, հիմա հերթով պատասխանեմ։ Ամեն ինչ սկսել է ձեզնից։ Ուրեմն տեսեք։ Ամեն ինչ սկսել է ձեզնից, բայց հանձնելա ինքը։ Զրո կետը իր տեսեք, ինքը չէր ասում, ես սկսում եմ իմ զրոյական կետից, իմ սեփական կետից, ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, ես չէի ասել, չէ, ինքն էր ասել։ Այսինքն սեփական կետից սկսելը, զրոյական կետից սկսելը նշանակում է, այն ինչ նախկինում եղել է, ես դա չեմ օգտագործում, ընկեր, ես Նիկոլն եմ, ես ինչ եք ասում, ես գնացի։ Երկրորդը ինքը չէր ասում Ալիևը կիրթա կառուցողական է, ես էի ասում, պատերազմից 3 ամիս առաջ այս մարդը կանգնում ասում Ալիևը կառուցողական է։ Հետո կանգնում ասում Ալիևը պահանջում էր 7 շրջան։ Տեղը ոչ մի բան չէր ուզում։ Հիմա կառուցողական է, թե կառուցողական չի։ Ինքը չի խաբել ժողովրդին 2.5 տարի ասում էր բանակցություն չկա։ Հետո Լավրովից իմացան, որ բանակցություն կա։ Ինքը չէր խաբում Հայաստանի նախկին իշխանությունները, ասինքն մենք բանակցել ենք միայն հողերը տալը, որ Պապովը ապտակեց, ասեց այդ տղան չէ ստում։ Պապովը Ռուսաստանցի համանախագահը ապտակեց, ասեց քննարկվել է ոչ թե տարածքների հանձնում, այլ նախ առաջ կարգավիճակը։ Ալիևը չէ լալա առաջ բողոքում։ Այս նոր, որ Հայաստանի նախկին իշխանությունները անկախության հարց էին առաջ քաշում, անկախության հարց։ Եվ հրաժարվում էին հանձնել Քարվաճարը եւ Լաչինը։ Դու Քարվաճարն էլ է հանձնել, Լաչինն էլ է հանձնել։ 5000-ից ավել զոհնել է տվել, Շուշին ու Հադրութն էլ դատիվանքն է տվել է սրանց։ Ու հիմա սա է խոսում։ Ես էի Սու-30-ի մեջ նստում, ինձ դրել Վալերի Չկալովի տեղը։ Իրա դրել Չկալովի տեղը, Սու-30-ի մեջ նստել է հիմա իրանք չէին պաշտոնապես Facebook-յան գրառումները կան, չէ, սկրինշոթերը կան։ Պաշտոնապես ինքը չէր գրում Սու-30-ը այսօր իրականացրեց մարտական խոցում, ճշգրտությամբ 100%։ Երեք գնում է ժողովրդին ասում, գիտեք ինչ կա, ես չհասցրեցինք առնենք։ Ասում եք դուք ինքնաթիռներ ձեռք բերեիք, մենք էլ ինքնաթիռներ ձեռք բերենք։ Ուրեմն մենք այն ինչ որ ձեռք ենք բերել, մեր օրոք մենք հաղթել ենք։ 16 թվականին պատերազմ ա եղել։ Ստեփանակերտի վրա մի հատ հերթիր չի ընկել։ Իսկ դրանք ովքեր որ հորջորջում էին, որ Ստեփանակերտի օդը պաշտպանված է, Ստեփանակերտը ավիրվեց կիսով չափ այդ հերթիրներից։ Մեր օրոք ինչ որ եղել է պատերազմական տեխնիկա։ Մենք դրա հակադեղը ունեցել ենք ու դրա համար 4-րդ օրը, ինչպես գեներալ գնդապետ Խաչատուրովն ասում, ադրբեջանցիները գնացին եւ խնդրեցին, աղերսեցին Գերասիմովից զինադադար։ Եվ Խաչատուրովը իր ասում է, չէ, որ ինքը դեռ հաղթանակած էր։ 16 թվականին ես որպես պետության ներկայացուցիչ, երբ որ հանդիպում էի Ասադովի հետ, ես ինձ հաղթանակած էի զգում, ու իմ ելույթներն էլ էին տենց։ 80 երկրի ղեկավարների ներկայացան պարլամենտի։ Դրանից հետո ես Թուրքիայում եւ Ասադովի եւ Իլդիրիմի ներկայությամբ խոսել եմ ցեղասպանությունից։ Հենց Թուրքիայում խոսել եմ, որ Արցախը պետք է լինի անկախ։ Սրանք կարան խոսեն։ Սրանք գնում են Մոսկվա, Ալիևը թուղթը ճղում է, ասում է՝ «Դավայ հələ մի հատ կենացս խմի»։
Իսկ իր օրոք Բայակթար ադրբեջանական բանակ մտել է 20 թվականին։ Թող ելակ քիչ առներ, թող սուտի շոուներ քիչ աներ, ինչ որ առաջարկում էին իրեն եւ գլխավոր շտաբը Մովսես Հակոբյանն է դրա մասին խոսել եւ ազգային անվտանգության ծառայությունը, թող դա առներ, թող պանցիրներ առներ։ Կամ էլ չխաբեն ժողովրդին։ Պարոն Շարմազան, մարտի 1-ը շահարկելը ողջ երկիրը պատան դարձրեց մարտի 1-ին ու կարողացավ իդեմս իրեն Թուրքին բերել, ասենք Հայաստան։ Հիմա այս մարտը այսքան ավերածություն սպանդես ամեն ինչ հետո 5 ամիս է շարունակվում մնալ, ընդդիմությունը չի կարողանում։ Բայց մարտի, տեսեք, բայց մարտի 1-ն էլ Կոստայանի գործը հիշում եք, էլ Ինտերպոլը։ Ինտերպոլը Կոստայանին համարեց քաղաքական բանտարկել, քաղաքական հետապնդվող։ Ասիկա սա միայն Կոստայանը չի, չէ՞։ Եթե Ինտերպոլը այդ գործով Կոստայանին համարում է քաղաքական հետապնդվող, նշանակում է այդ գործվող բոլորը Ռոբերտ Քոչարյանից սկսած միջազգային կառույցը Ինտերպոլի նման ընդունում է, որ նրանք քաղաքական հետապնդման են մարտի կարողացավ 10 տարի երկիրը պատանդի մեջ պահել, այդ իր մարտի 1-ով հետո Թուրքին բերել։ Ինքը ոչ առաջի չի ստացում։ Ինքը ոչ առաջի ավանցուրիստն ա եղել պատմության ընթացքում։ Կոլա Դերենցովից սկսած ավանցուրիստները առաջացել են, ոչ էլ վերջինն ա լինելու։ Ես չեմ կարող ասել, միգուցե ընդդիմությունը ավելի Ինչ է, ձեր սահմանադրական այլերով չեք արդեն հոգնեցնում, հա, սահմանադրական ճանապարհով բանի, Թշնամու, Թուրքի, Դավաճանի, չգիտեմ, Սպանդի տարած մարդու խոսեք սահմանադրական լեզվով, սահմանադրական ճանապարհով։ Մինչդեռ հեցին հայտարարությունը, որ գրում եք արտահայտության, մասնագետները այստեղ հաստատեն, որ հենց այդ կետում ինքը արդեն իսկ մի 10 հակասահմանադրական քայլ է արել։ Բայց ինքը մինչև էլ հակասահմանադրական քայլ արել։ Չի դատանների շրջափակում հակասահմանադրական, չէ՞։ Ազգային ժողովի պաշարումը հակասահմանադրական։ Հետևաբար իր հետ խոսել սահմանադրական լեզվով, քաղաքակիրթ լեզվով։ Ոչ, ես այստեղ չեմ կարծում քաղաքակիրթ, ինչքան էլ փորձել եմ, քաղաքակիրթ լեզվով չեմ փորձել խոսել, ես իր հետ խոսում եմ այն լեզվով, ինչին ինքը արժանի է, սա մեկ, բայց մենք իր մասին չենք մտածում, մենք մեր երկրի մասին ենք։ Հա, երկրի մասին մտածում ես կարծում եմ, որ թուրքական ծրագիր է, որ Հայաստանում լինեն բախումներ։ Պետք է ամեն ինչ անել, ավելացնել ճնշումը, ստեղծել փակուղային իրավիճակ ու սրանց ստիպել հեռանալ։ Այսինքն շարունակվելու է դա։ Ոչ միայն շարունակվելու է, ես կարծում եմ պետք է նոր ուժով շարունակվի, բայց ինչ պետք է, ասկի հայրենիքը տվել է, մենք պետք է նստենք միայն ասելիս անենք։ Ես չեմ կարծում, որ չպետք է շարունակվի, պետք է շարունակվի եւ նոր թափով ու նոր վճռականությամբ։ Այն օրը մեր դաշնակցական ընկերն ասում էր, եթե մնանք միայնակ պայքարելու են, ես էլ իրան երկրորդ եմ։ Եթե հանրապետականն էլ մնա միայնակ, մինչև վերջ պայքարելու է։ Մինչև վերջ։ Բայց դուք ստանում եք հանրային աջակցություն պաշտպանող։ Հանրային ինչին ինքը ստանում է հանրային աջակցություն։ Այդ 30-40,000 մարդիկ, որ հավաքվել են, հանրային աջակցություն չէ։ Հետո սա ընդդիմություն իշխանություն պայքար չի։ Սա դասական պայքար չի ընդդիմություն իշխանություն։ Սա հայրենիքի պայքար է, ես ձեզ ո՞ց բացատրեմ։ Մարդը դավաճանել է մեր պետական շահերին։ Մարդը այսօր չի կարողանում սպասարկել մեր պետական շահը։ Մարդը օրը ցերեկով խափում է։ Դեռ 1.5 ամիս առաջ առողջապահության նախարարությունը շուրջ 3600 զոհի մասին է խոսում։ Սա լկտիաբար երեք կանգնում ասում է 3200 զոհ ունենք։ Այն ընթացքում ամիսը կեսվա ընթացքում հարյուրավոր նոր զոհեր պաշտոնապես են արվել։ Խնդիրը պետական դավաճանության մասին է։ Իմ կարծիքով, եւ այդ իմաստով հանրային աջակցությունը որն է, պետք է այնքան պայքարենք, պետք է մարդկանց աչքերը բացենք։ Լավ, ինչ ենք ուզում էլի, ասիկը մենք սրան աջակցելով կամ որևէ այդ աղոհացը, որ այդ երեխուն ուղարկում են մոտը, ես սա չեմ հասկացել։ Ում մոտ եք աղոհացում ուղարկում էլի։ Արա մեզ ատում եք, չեք սիրում, հազարապատիկ ինձ մի սիրեք։ Հազարապատիկ ատեք։ Բայց դրան մոտ ուղեք դավաճանի մոտ ուր եք տանում աղոհացով։ Լավ, մենք ինչ մեսիջ ենք տալի մեր հասարակությանը։ Ոնց որ այն ժամանակ ասել ենք 100 տարի առաջ Թուրքին են աղոհացով դիմավորել, հիմա այդ Թուրքին բանին շահերը պաշտպանողին եք աղոհացով դիմավորում, որ մարդ կանգնի ձեռ առնի ձեզ։ Մի տարի առաջ կանգնի ասի Սու-30-ը խոցել եմ ճշգրիտ հրթիռներով, հիմա կանգնի ասի դե չհասրեցի Սու-30-ի հրթիռներն առնեմ, ու ինչ ասի խափի։ Այդ ժողովրդի երեխեքի կյանքի
սպանության պատճառը, այդ նահատակության պատճառը ինքը լինի եւ մեղավոր ինքը լինի ու գնականի ասի, վայ գիտեք ինչ կա ժողովուրդ ջան, ես բա փախնող տղա եմ, ես բա թռնող տղա եմ, ինչ ուզում եք, եթե որոշեք, որ ինձ պետք է սպանեք, ես պատրաստ եմ։ Դու ես պատրաստ, արա երկու շաբաթ բունկերից վախում ես դուրս գաս։ Բայց գայ մտնես ժողովրդի մեջ։ Դու ես պատրաստ, որ խաղաղ ցուցարարների վրա սնայպերներ ես դնում։ Դու քո կյանքում ուրիշին ես ասում, փախ քեզնից մեծ փախնող։ Տեսեք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է հենց նոր այս ինֆորմացիան գնաց, այցելել է Պաշտպանության նախարարություն եւ զինված ուժերի բարձրագույն սպայակազմին ներկայացրել զինված ուժերի գլխավոր շտաբի նորանշանակ պետ Արտակ Դավթյանին։ Զինված ուժերի պետի թիկունք հայացք պետք է ունենա վարչապետը բարձրագույն սպայակազմին է ներկայացրել Արտակ Դավթյանին, դրան ի պատասխան Արտակ Դավթյանին գենշտաբի պետ համարելու կառավարության հայտարարության վերաբերյալ քրեական հոդվածներով հաղորդումներ կներկայացվեն դատարան Ունի Գասպարյանի փաստաբան։ Հիմա այսպեսի մի, չգիտեմ, հայտարարակ իրավիճակ։ Ես նախ ցավում եմ ու ափսոսում եմ, որ որևէ մեկը դրան պատվի արժանացնում էլի։ Մանավանդ նոյեմբերի 9-ից հետո։ Իսկ մնացածը արդեն դա գլխավոր շտաբի հրամանատարների եւ բանակի խնդիրն է։ Այս հայնիկը մենակ իմը չի, ձերը չի եւ օպերատորները ինչու մեր ժողովրդի մեջ։ Այս հայնիկը բոլորինն է, ու սեղովին ճանումը հայնիկի համար է։ Ու վաղը, երբ որ պատմությունը գրվի, ասվելու ավ իրան ոնց է։ Չէ, վաղը ժամանակը չկա, այսօր սա նշանակում է, եթե գենշտաբը այսպես գնալու է, ընդունելու է, հանդիպելու է, բասա նշանակում, որ պատասխանատվությունը այդ մեծ չափաբաժնի միասին պիտի կիսեն այլևս։ Եթե ինքը կանոնում ասում են դավաճան է, սա է, 40 հոգի ստորագրում են, հետո գնում են, չգիտեմ, կամ պիտի ապացուցեն, որ դավաճան է ինքը։ Բոլոր նրանք, Նիկոլին հավասար հանցագործություն։ բոլոր նրանք, ովքեր ծառայում են Նիկոլին, կիսում են նրա հետ պատասխանատվությունը։ Սա մեկ։ Երկրորդը, եթե 40 հոգի ստորագրել են, ասել են, որ ինքը իր հրաժարականը պահանջում է, հիմա ես չեմ հասկանում էլի, ոնց են աշխատում մեկի հետ ու հրաժարականը մեկը ճիշտ է գրել, իսկական գժանոց, խելագարանոց, մեկը այնտեղից դատարանը սա է որոշում, դատավորին ձերբակալում է, դատարանը որոշում է, որ Ունի Գասպարյանը մնա այս հոգեկանը ուրիշ հայտարարություն է տարածում, առավոտյան գնում է այդտեղ, գժանոց է չի, սա է չի։ Անժելա ջան, սա գժանոց չի։ Սա կառավարելի քաոս է ու դժբախտաբար կառավարելի ոչ հայաստանյան իշխանությունների կողմից եւ ոչ էլ մեր դաշնակիցների կողմից։ Սա կառավարելի քաոս է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից։ Ու ինչքան ուշ մեր հասարակությունը սա գիտակցի, այնքան Հայաստանը շուտ կվերածվի թուրքական վիլայետի։ Ինչքան շուտ գիտակցի, եւ ինչպես մեր աղջիկն ասեց, հանրային աջակցությունը առողջ ազգային ուժերը ունենան, այնքան մենք վերջ կտանք այս ապազգային թուրքերի շահերը պաշտպանող իշխանության։ Ես երբ որ ասում եմ թուրքերի շահերը պաշտպանող բան, չմտածեք զուտ էմոցիոնալ գնահատականներ եմ տալիս։ Ես փաստերով եմ խոսում։ Եթե մի մարդ կարողանում է ցեղասպանության տարելիցի նախորդին շուտ միակողմանի խոսել թշնամության վերածումից։ Թշնամությունը կվերանա այն ժամանակ, երբ որ թուրքերը ժողովրդականություն չանեն։ Ապրիլի 24-ին էլ մարդիկ չգնան։ Ոչ մի բան պատահական չի։ Ես 18 թվականին դեռևս ասել եմ, որ այս քայլողների դմդմփուի շարժումը երկու բանի մասին է։ Առաջինը ազգային արժեքներն ու Արցախ հակաարցախյան լուծում, ազգային արժեքների դեմ արշավանք եւ հակաարցախյան հայանպաստ լուծում, դրա դեմ է, երկրորդը Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն։ Հիմա այս ներկա նախկին այս հարցերը բրցնեն, եթե բարովքերով իր ծրագիրը կատարվի։ Իրան։ Հաջորդը լելու է Ռուսաստանը։ Ասում են Ռուստա մեղավոր։ Արդեն չարեց։ Չասեց Իսկանդերը 10%-ով, դա պատահական էր, հակամրեց ներողություն խնդրեց կամ հերքեց գցեց ինչ-որ մեկի վրա, ստիպված էր, որովհետև դեմոկրատիայի գլխի վերևն է։ Պարոն Շարմազանյան, ներողություն, եթե դուք ասում եք, որ այս իշխանությունները հստակ ծրագիր են իրականացնում թուրք-ադրբեջանական։ Ես փաստեր եմ ասում։ Եվ փաստեր եք մատնանշում։ Արդյոք 2018 թվականին հեղափոխությունից կամ իշխանափոխությունից առաջ դուք այդ մասին չգիտեիք եւ արդյոք չէիք կարող փաստերով հանրությանը ներկայացնել, որ լինելու է այսպես ու Իսկ դուք հիշում եք մայիսի 1-ին իմ ելույթը, ապրիլի 23-ից սկսած իմ ելույթները լսել եք, այդ նույն հանրությանը ես մայիսի 1-ին որ պարլամենտում ասում էի, որ Նիկոլը չի կարող գերագույն գլխավոր հրամանատար,
որ ինքը Արցախյան հարցում չունի որևէ դիրքորոշում ազգային, որ ինքը իզմեր չունի, մայիսի 1-ին եմ ասել։ Ապրիլի 30-ին, երբ որ իրան ասում է, այդ ոնց է սլնելու ղեկավար, որ ասպես ասպես Եվրասիականին դուրս գանք, հապկից դուրս գանք, այսօր արդեն ՆԱՏՕ-ից համար բան ես ասում։ Ինչ եք ասում, դուք չէ, հարությունը։ Գրել եք 3 միլիոն դեմ 55 դավաճանների, դագաղներս էիք հանում, մեկ էլ սև դենտերս էիք գրում Շարմազանով 42, ասում էի, բայց այն ժամանակ ձայն բարբարու անապատի էր, հիմա էլ եմ ասում։ Ոնց որ այսօր շատերը մոտ եք անում, ասում Արի Շարմազանով ջան միադնեսի, դու ճիշտ ես, մենք սխալվեցինք։ Աստղաշանի 3 տարի հետո էլ ասեք, դուք ճիշտ եք, մենք սխալվեցինք, բայց այդ երկիր չլինի։ Բայց այդ երկիր չլինի։ Ասել եմ, հələ բացում նայեք։ Ես Զեզակի գործիչներից եմ եղել, որ 10 թվականին ապրիլի 23-ից սկսած ասել են, որ ազգային աղետասրահ ընտրել է։ Ինչի դուք գիտեք, ես պաշտոնների առաջարկ չեմ ունեցել, կամ ինչ-որ բաներ չեմ ունեցել։ Ունեցել եմ։ Բայց ես թքացել եմ այդ 30 արտատով պաշտոնների վրա գնալու վրա կամ այլ բաների մասին մտածել։ Ասել եմ, իմ համար չեմ ասել։ Ես իմ ընկերներ, այո, ես մազոխիստ չեմ եղել, նաև, այո։ Հանրապետական ֆրակցիա ԵՊԼ Սաղվան Վարդանյան։ Մայիսի 1-ի ելույթները նայեք։ Ապրիլի 30-ի ելույթները նայեք։ Ինչ ենք ասել։ Ասել ենք չէ՞ այդ վտանգների մասին։ Ասել ենք չէ՞ որ այս մարդը Վիեննա Սանկտ Պետերբուրգից հրաժարվում է։ Ասել ենք չէ՞ որ Դուշանբեի լիֆտում Ալիևի հետ խաղեր է խաղում։ Ասել եմ չէ՞ Մամեդյարովն ասում է 19 թվականը, 19 թվականը բեկումնային տարի է լինելու։ Ասում եք ինչ է գնում 6 ժամ բանակցում։ Հələ հիշեք 19 թվականի իմաստունից է, իսկ 19 թվականի փետրվարի 20-ին ես Էդուարդ Շարմազանովս պաշտոնապես պահանջել եմ արդեն սրա հրաժարականը, դեռ 19 թվականի փետրվարի 20-ից, այսինքն այնպես չի որ չենք ասել, կամներ ասել եմ ես մարդը ցեղասպանության միջազգային ճանաչումից չի խոսում, երբ որ գնում էր ԵԽԽՎ-ում իր դմդմպույի հեղափոխության ցուցահանդես էր անում, բա չենք ասել ենք, բա որ դեռ պարլամենտի փոխնախագահի եկեղեցու դեմ սրանք արշավը սկսեցին, որ ֆրակցիան եկեղեցու պաշտպանության նախաձեռնություն արել, որ դեմ քվեարկեցին սրանք, որ ես կանգնեցի ասի Հայկը հաղթելու աբելին, բայց այդ որտուց եղավ, ասել ենք ամեն ինչ, պարզապես չէիք լսում։ Շատ լավ, ավարտում ենք, արդեն ամփոփում ենք, պարոն Շարմազանov, այսպիսի մի ինֆորմացիա է, պատտվում, որ հնարավոր է նախագահները եւ 3 նախագահները, ինչու ոչ նաեւ Արցախի 2 նախագահները միավորվել եւ ինչ-որ հայտարարությամբ հանդես կան, որ հոգեկանի խելագարի կամ երկիրը չգիտեմ արդեն պետականության կորստի դրա առջև են կանգնած եւ շատ կտրուկ ինչ-որ բան հայտարարություն, դեպիսի ինֆորմացիա ունեք թե չէ, հնարավոր համարում եք թե ոչ, կարծեմ այդ դեպիսի մի առիթ եղավ, հնարավորություն եղավ 5 նախագահներ հավաքվել։ Պատերազմի ժամանակ այո, այսինքն այդ փաստորեն այս պատերազմից հետո չի կանգնում, ավանտյուրիստը շարունակում է, կամ չգիտեմ, ինչը շարունակում է հանձնել երկիրն ու ամեն ինչ շարունակել, հնարավոր թե հնարավոր չէ։ Հոկտեմբերի կեսերին էր կարծեմ, որ Հայաստանի 3 նախագահները Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը եւ Արցախի 2 նախին նախագահները Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը հանդիպեցին, դա այո պատմական հանդիպում էր, ես կարծում եմ որ Հայաստանը կարիք ունի նորից, եւ միասին հանդիպեն եւ միասին գործեն եւ փրկեն Հայաստանը, որովհետեւ այս իրոք այս քաղաքական ավանտյուրիստի, քաղաքական, չգիտեմ էլի ինչ ասեմ, այլ բարգետի մենք գործողությունները տանում են դեպի Հայաստանի գործարան։ Եվ նա այլևս տեսեք, նույնիսկ Տեր-Պետրոսյանը, որը քիչ թե շատ սրա այդ կապը ունեցել, կոչ անում սրան այս իմաստով պետք է բոլոր առողջ ուժերը, ում համար Հայաստանի Հանրապետությունը, բոլոր առողջ ուժերը, բոլոր այն ուժերում համար, որ Հայաստանի Հանրապետությունը արժեք այ Հայաստանի ինքնիշխանությունը, պետք է հասկանա, որ Նիկոլ Փաշինյանը տրոյական ձի է Հայաստանի պետականության համար։ Նա տրոյական ձի է Հայաստանի պետականության համար։ Տեսեք, մեր հետևորդներից մեկը գրում է Նարեկ Ասելյանը, գնացեք մարզեր դեմ նարեք այդ Աբուշի հոգեկան, չգիտեմ ինչի։ Հնարավոր է որ գնաք սկսեք մարզեր։ Ես չեմ բացառում, որ մեր շարժումը նաև մարզերում ակտիվ հանդիպումներ սկսի։ Նորից ինչի շուրջ է այս անգամ լինելու, հա, որտեղ տպավորություն է, որ մարել է շարժումը։ Ինչ որ նոր ազգեր, նոր հրապարականներ, գուցե հենց այս 4 ամսվա ընթացքում առնվազն 3-4 անգամ նաև այս իմ քայլականներն էին ասում, որ շարժումը մարել է, բայց մենք տեսնենք, որ հակ եղած դեպքում մի քանի տասնյակ հազար մարդ հավաքվում է։ Ես համոզված եմ, որ
հարկ եղած դեպքում իսկ այդ հարկը կա, դրա անհրաժեշտությունը կա, մարդիկ կհավաքվեն ու ավելի վճռական գործողությունների կդեմին։ Սրան պետք է հեռացնել իշխանությունից։ Իհարկե օրինական ճանապարհով։ Մենք շատ ենք քննադատում ասում ինչ որ օրինական, որովհետև Հայաստանում անօրինականություն չի կարելի։ Մենք չենք գնալու անօրինականության ճանապարհով եւ օրինական ճանապարհով սրան հեռացնելու ենք իշխանությունից։ Ինքը հեռանալու է, ինքը պրծած գործիչ է։ Նոր ինֆորմացիա ուղարկեցին, սա էլ աբսուրդային նոր իրողություն է։ Երևանի թիվ 1 ինտերնետում բունտ է, տարեցները հացադուն են հայտարարել, աշխատակիցներն ազատման դիմում են գրել։ Mēs էլ որպես թար լուր եւ ինֆորմացիա շնորհակալություն, պարոն Շարմազան, շնորհակալություն։ Տարեցներն էլ առողջություն։ Մեզ քիչ անց մենք նորից կլինենք նորից ուղիղ եթերում, մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն։